Համացանցային խաբերությունները վերջին շրջանում կտրուկ աճել են, քանի որ ֆիզիկական շփումը երկրորդ պլան է մղվել՝ դիրքը զիջելով առցանց տարբերակին։ Հանցագործների թակարդը չընկնելու հաստատուն բանաձև չկա։ Խաբերության մեխանիզմներն անընդհատ կատարելագործվում են։ Տեղեկատվական անվտանգության փորձագետ Սամվել Մարտիրոսյանը խորհուրդ է տալիս համացանցում տեղի ունեցող ամեն ինչ պրոյեկտել իրական կյանքի վրա։ Իրականում մենք մտել ենք մի փուլ, երբ որ թիրախ հանդիսանում են բոլորը, որովհետև այդ ցային հանցագործները տարբեր խմբեր աշխատում են տարբեր խմբերի վրա, այսինքն կան խմբեր, որոնք օրինակ տարիքով միայնակ կանանց փորձում են խաբել, ներկայանալ ինչ-որ ամերիկացի զինծառայող գեներալ կամ գնդապետ, որը ծառայում է Սիրիայում և սիրահարված է։ Կան խմբեր, որոնք տիրախավորում են օրինակ կոնկրետ Լիստայմի ու Facebook-ի marketplace-ին ապրանք վաճառողներին և այլն։ Այսինքն մեծ հաշվով այսօր բոլորը տիրախեն, ուղղակի տարբեր տիպի հարձակումներ, տարբեր տիպի մարդկանց վրա են, ինչ-որ մեկը, որ առաքում է սպասում հայ պոստով, գնաց, մի փուլը դրանց վրա գնացին, ինչ-որ մարդիկ, որոնք ուզում են ներդրում անեն դրանց վրա, այնցոր մեծ հաշվով այսօր չկա պաշտպանված խումբ, բոլորին ինչ-որ մի ձևով փորձում են ոնց-որ հարվածել, իսկ պաշտպանվելը իհարկե տարբեր բաներ, տարբեր ուղություններ, տարբեր տրամաբանություն ունեն, բայց կա մի շատ կարևոր բան, ինտերնետում պետք է առաջինը զգուշավոր լինել և ամեն ինչ անելուց առաջ մի հատ ուշադիր, ուսումնասիրել ու չշտապել, ու երկրորդը ինչ-որ մի բան անելուց մտածել, արդյոք դու դա կանեիր իրական կյանքում, ոչ վիրտուալ, եթե իրական կյանքում չէիր անի, ուրեմն դա պետք չէ անել նաև ինտերնետում։ Պարոն Մարտիրոսյան, իսկ ինչով է պայմանավորված, որ հատկապես վերջին շրջանում համացանցային, այսպես ասած, հանցագործները անվարան կարողանում են կատարել իրենց հանցագործությունները համացանցային տիրույթում։ Տեսեք, խնդիրը նրանում, որ ուղղակի Հայաստանը հիմա հանդիպում է այն հանցագործությունները, որոնք աշխարհում շուտպանից տարածված են, ուղղակի մեր մոտ ուշ է եկել։ Խթանիչ բան է, օրինակ, այս ռելոկանտների այստեղ գալը Ռուսաստանից, որովհետև այդ հանցագործությունը, որ տիրախավորում են Ռուսաստանի բնակիչներին, իրանց հետ նաև տեղափոխվեց այստեղ։ Այսինքն այն առումով չէ, որ ռելոկանտներն էին հանցագործները, այլ ուղղակի ոնց որ իրանց փոչը եկավ, էլի։ Բայց դա ուղղակի գործոններից մեկն է մեծ հաշվով։ Եվ խնդիրը հիմնականում նրանում է, որ մարդիկ անգրագետ են, այսինքն նույնիսկ շատ գրագետ մարդը ցանցային տեսանկյունից անգրագետ է, որտեվ դպրոցում չի անցել այդ ամեն ինչը, համացանում չի անցել և այլն։ Հիմնական բացը նրանում է, որ չի արվում հանրային կրթություն, սկսած հենց դպրոցներից ու բուհերից ու ավարտած ուղղակի լայն հանրային արշավներով կրթական, որպեսզի ընդհանուր հասարակությունը պատկերացնի հիմնական խնդիրները, վտանգները և այլ։ Այդ նույնիսկ եթե դա էլ արվի, ասեմ ձեզ, որ մեկը հարցը ամբողջությամբ լուծել հնարավոր չի, որովհետև մեկը կան մարդիկ, որոնք ասենք չեն ուզում կրթվել։ Հասկացա։ Եվ վերջին հարցը, պարոն Մարտիրոսյան, մենք գիտենք, որ Պեգասուս ծրագրով հանրային որոշ մարդիկ արդեն իսկ որոշ մարդկանց հեռախոսներ վարակվել էին և դրա մասին կար արդեն պաշտոնական տեղեկատվություն, այս պահին, այսպես ասած, այդ Պեգասուս ծրագիրը ակտիվ է արդյոք Հայաստանի Հանրապետությունում և Պեգասուսով վարակվելու այսօր հավանականությունը ինչքան է։ Տեսեք, Պեգասուս Հայաստանում վարակումները ամենայն հավանականությամբ արարվում են Ադրբեջանի կողմից։ Ադրբեջանը երբեք չի դադարել այդ վարակումները առնել։ Այսինքն, ինչ սկսվել են, ամենավաղ սկսված տարբերակները, որ մենք գիտենք, ուսումնասիրած, գտել ենք, դա 20-ականի պատերազմի ժամանակ էր, և ընդհանրապես մինչև անցյալ տարվա օրը աշուն առնվազն ստուգված դեպքեր ունենք։ Ես համոզված եմ, որ հիմա էլ են
շարունակում։ Pegasus-ի դեպքը հեչ կապ չունի նախորդների, որովհետև մարդ ինչքան էլ կրծված լինի, իրան կարողանում են վարակել։ Իրա հենց պտանգը նրանում է, որ ինք կարողանում է ներթափանցել նույնիսկ շատ լուրջ պարտումով, այնտեղ խնդիրը շատ ավելի բարդ է, ու մարդ, որ կարող է լինել Pegasus-ի զոհ, պետք է առանձին բան անցնի, էլի, ոնց որ փոքրիկ տրեյնինգ ասենք, էլի, դա հանրային պրոբլեմ չի, էլի, այսինքն ամեն մեկին չեն վարակի, որտեղ վարակումը շատ թանկար։ Եվ մի հարց էլ, պարոն Մարտիրոսյան ջան, կառավարական կայքերը այսօր պաշտպանված են, օրինակ պաշտպանության նախարարության արտաքին գործերի, այն որոնք որ ըստ էության ադրբեջանական կայքերի պաշտպանվածությունը, դուք կարող եք նայել, վերջին անգամ երբ պաշտոնական կայքերի վրա եղել հաջողված հարձակում, այդ առումով բավական երկար ժամանակակ բաց լուրեր չեն լինում։ Այս խնդիրը դա կայքերը չեն, կայքը զուտ արտաքին ինչ-որ մի բան է, այսօր կոտրեն, մի ժամ հետո վերականգնեն, մեծ վնաս չի։ Խնդիրը ավելի շուտ ներքին տեղեկատվական հոսքերն են, փաստաթղթի շրջանառությունը եւ այլն։ Այդտեղ իհարկե գնահատական տալ ես դժվարանում եմ, որտեղ դա ակ համակարգեր են եւ այլն, արդեն գիտենք, որ պատերազմի ժամանակ շատ մեծ տեղեկատվական արտահոսքներ եղել են այդտեղից։ Դա միանշանակ։ Շնորհակալ եմ, պարոն Մարտիրոսյան, շնորհակալ եմ։